Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստանը հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն սորվա ծրագիրն է։ Արևմտյան Հայաստանը Հանրապետության կառավարության խոսնակին ելույթը, շատերը վախում ընկինան Բաքու COP29-ի մասնակցող ԵԽ պատվիրակությանը հատուկ տելեֆոնային տլան անվտանգության հետի։ Բաքվից Թայզա Սոթ COP29-ի նախորդին Բաքուն Հայաստանի մեղադրումը իբր 5 տարանե քնդելի մեջի։ Բաքուն Արցախ մշակութային զտումը անում Ստեփանակերտա քաղաքապետ Արամ Չարը ազատության մարտիկն ու վտարանդի։ Հայերի դեմ իրականացված ցեղասպանության կրթական հեռանկարն է։ ԽՍՀՄ հերոս Վազգեն Օգանեսովի մասին պատմող մարտական եղբայրություն կինոյին պրեմիերա։ Աջակցին Արևմտյան Հայաստանը պետական տելևիզիոն։ Նոյեմբերի 3-ին Արևմտյան Հայաստանը Հանրապետության կառավարության խոսնակ Արմենուհի Սահակյանին ելույթն է իրալ։ Ինքը անդրադարձավ Արևմտյան Հայաստանը Հանրապետության նախագահ Տիգինիցի Մարկոսյանին ու Արևմտյան Հայաստանը Հանրապետության ազգային խորհրդի նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանին ելույթներին Արմենիա միության 30-ամյակի նվիրված միջոցառման վաղ տվերը տեղի ունեցավ Ֆրանսիայի Բուրգ-լե-Վալանս քաղաքում։ Տիգի նախագահ հյուրեն ելույթում անդրադարձավ հայ ազգի գոյաբանական պայքարին վերհիմնված ցեղասպանությունից փրկվածների ժառանգության երա։ Ինքը հյուրան ելույթում մասնավորապես ասալամ մունք սաղս հայերի դեմ իրականացված ցեղասպանություն վերապրածների սերունդներն ենք վեր յուրանց հայրենիքում ապրելի փոխարեն սփռված են աշխարհին որպես արտագաղթյալներ։ Մեր գոյության իրավունքին հետի պայքարը կենսական նշանակություն ունեն, որովհետև սա մեր ազգի վերականգնման միակ ուղին է։ Նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանը հյուրան ելույթում ընդգծել վեր ազգային վերականգնման իրավունքը հայ ժողովրդի գոյության հետի կենսական նշանակություն ունի։ Ինքը խոսաց ցեղասպանության մշտական վտանգների մասին ու կոչ արավ պահպանել հայրենիքի նկատմամբ հարգանքով պայքարը շարունակական մարտահրավերների դեմ։ Պարոն Աբրամյանը հաստատել ավել մշակութային արժեքների պաշտպանությունը հայ ժողովրդի գոյության իրավունքն ընդգծել ավել Արևմտյան Հայաստանի ներկայացուցիչներն ՄԱԿ-ում բարձրացնումն ազգային իրավունքներին հարցը։ Եվրոպացի խորհրդարաններին հանձնարարվելած գույշինել COP29-ին վախտը վերահսկացվելու է Բաքու։ Եվրոխորհրդարանի անդամ ներամինը Մայքլ Բլոսը Euronews-ին ասալով, մինչ Բաքու մեկնել է իրանց տրամադրվելուն մի կանգամյա օգտագործման տելեֆոնը ու նոթբուքն է։ Ըստ ադրբեջանական լրատվամիջոցների Բլոսը կարծում է, որ իրանց հրահանգալն Բաքվում օգտագործել սովորական տելեֆոն է, որովհետև իրանք կարին սմարթֆոններից կյուղանան իրանց անձնական տեղեկություն են։ Անվտանգության հարցերով խորհրդականներն զգուշացրալն մեր սարքերը տրելի հնարավորության մասին։ Սա նախազգուշական միջոցա հիմնված տարածաշրջանում բռնաճնշումների անձնական փորձին իրա։ Դաժե որպես Եվրախորհրդանի անդամն եմ, մենք կարել չենք ազատ շփվենք առանց կառավարության վերահսկողությունից վխենալի։ Ինձ դա ամեն ինչ պարզ է։ Բաքուն ճնշումը քննադատական ձայների օգտագործումը կոփո որպես իմիջի կառավարման հարթակալ, ոչ թե իրական երկխոսություն, ասել է պատգամավորը։ Ավելի շուտ էլ Եվրախորհրդի խորհրդարանական վեհաժողովի գերմանական պատվիրակության ղեկավար Ֆրանկ Շվաբեն ասացել է, վեր խորհրդանի անդամ հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներն վախում են գագաթնա ժողովի շրջանակում քինան Բաքու։ Բաքվի COP29-ի նախորդին Բաքվի ներկայացուցիչներն նորից մեղադրանքներ ներկայացրել Հայաստանին։ Միլի Մեջլիսի պատգամավոր Արևմտյան Ադրբեջանի համայնքի նախագահ Ազիզ Ալեգբարլին հայտարարելով Արևմտյան Ադրբեջանի 300 բնակավայրերի 600 գերեզմանոցների 450-ը լրիվ ոչնչացվել մեղադրելով Հայաստանին ու ադրբեջանաֆոբ քաղաքականության վարող երկրներին։ Ալեգբարլին նրան խոսքում ընդգծել է ադրբեջանա տարածքային պահանջներն Հայաստանի նկատմամբ մատնանշել Արևմտյան Ադրբեջանը վերաբ ադրբեջան նկատյոն արևելյան Հայաստանը ամբողջ տարածքը։ Բաքուն Ստեփանակերտ մշակութային զտումը անում քնդելով Ստեփանակերտա հին թաղամասերը ինքը փորձում է Ստեփանակերտան հայկական հետ կճինջե։ Սրա մասին է հանձնվում Ստեփանակերտա քաղաքապետ Դավիթ Սարգսյանը։ Մեր քաղաքին պատմական դիմագիծը վերածվում է միջազգային հանրության աչքին ռչի։ Քաղաքակերտ աշխարհն է սուսիկ-փուսիկ հետևում է մեր սաղ քաղաքակրթության վերածմանը։ Հերթական դնումում համամարտկային արժեքներն ու միջազգային մարդասիրական իրավունքը ստորադասվում են քաղաքական շահերին։ Մինչև հիպ ի դեպ նոյեմբերի 1-ին մունք մեր լեռները սաղից հայտնի տատիկ պապիկ հուշակոթողը տեղադրման օրնա։ Արցախի գլխավոր խորհրդանիշն ավելին ճակատագիրը ևս մշուշոտա հաշվի առնելով Բաքվին Հայաստան քաղաքականությունը նշալա ինքը։ Արամ Չարըկ, վտարանդի հայ բանաստեղծ, մանկավարժ, թարգմանիչ, ծնված Կարին Արևմտյան Հայաստան կյանքը նվիրել է հայ ազատագրական պայքարին։ Ուսումը ստանալով Կարինում վաղաշապատումը Թիֆլիսում, շարունակալը Լայպցիգում ու Փարիզում։ Վտարանդի ծածկանունով հարաբերակաց ուրան գրությունն ընդգծել ազատության ու ազգային պայքարի ոգին։ Ցեղասպանությունը յետը հաստատվել է Փարիզտեղ շարունակալա գործել է հանուն հայրենիքի։ Մահացել է 1947 թվականին Երևանը յետ դառնալիս։
Նոյեմբերի 28-ին ժամը 3-ին հայերի դեմ իրականացված ցեղասպանության թանգարանի ինստիտուտը տեղի ունենալու հայերի դեմ իրականացված ցեղասպանության թեմայի կրթական հեռանկարներ միջոցառումը։ Ուրուգվայի եկած 17 տարեկան Ռոմինա Ֆախարդո ներկայացնանա Իրան ճինաչման ուղղության միջև SM վերա հաղթալա Ուրուգվայի շկոլներում անցկացված շարադրությունների մրցույթը, ներառված հայերի դեմ իրականացված ցեղասպանության զոհերի հիշատակը։ Այս մրցույթի նպատակն է ցեղասպանության թեմայի ուսուցումնակրթական նախաձեռնությունների զարգացումը։ Ելույթն ունենալու նաև պրոֆեսոր Ալդո Ռոդրիգեսը ու Վիեր Փոլադյանը։ Միջոցառմանը կարի մասնակցին ավակ շկոլների աշակերտներն ու ուսուցիչներն են նախապես գրանցել 0958690011 հեռախոսահամարով։ Մոսկվա Ռուսաստանի հայերի միությունը մարտական եղբայրություն կինոյին պրեմիերանա իլալ վերը նվիրված այլ խորթային միության հերոս ավիացիայի գնդապետ ворцորթական օթաչու Վազգեն Օգանեսովին։ Ֆիլմի ռեժիսորն Անգարիկ Մաշկարյանը, պրոդյուսերն ու վարողը Ռուբեն Փաշինյանը։ Վազգեն Օգանեսովը ծնվել է 1920 թվականի փետրվարի 10-ին Շիրակա մարզի Արթիկի շրջանին Օրոմ Շենումը։ Սաղ պատերազմի վաղտ Օգանեսովը իրականացրել է 324 մարտական թռիչք, մասնակցել 75-80 մարտերի, որոնց ընթացքում անձամբ խոցել է 23 ֆաշիստական ինքնաթիռ։ Օգանեսովը մասակազմա խորհրդանշական Ստալինի բազեներ խմբին վերը խորհրդանշելի սալար խորհրդային միության ռազմական ավիացիայի ականավոր օթաչուների։ Երևանա պրեմիերան 9 նոյեմբերի 5-ին ժամը 7-ին Կորյուն փողոց 21 հասցեումը։ Արևմտյան Հայաստանը տելևիզիոնին հավատարի մնալով Իրան սկզբունքներին դիտողներին շարունակում է Իրան անխափան գործը թեզ ամոտեցումները։ Հունց արդեն գիտում ենք մեր տելևիզիոնին ինքնակով ազդավ չի զբաղվում իրամիջոցով հերարձակումն հիմնականում Արևմտյան Հայաստանը պատմությունը ներկայն ապագային վերաբերող քաղաքական ու այլ ենթատեքստերով մինգել տարբեր խնդիրներ վերհանող լուրեր։ Արևմտյան Հայաստանը տելևիզիոնին արձանագրել է Իրան կարևոր ձեռքբերումները մինը, թողարկել է Western Armenia շաբաթաթերթը, վերը ուղղված է մեր պատմության, մշակույթի ու ինքնության պահպանմանը, հանրահռչակմանը։ Մունք թափանցիկ ու հասանելի ձևով ներկայացնում ենք նաև Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահին, կառավարության, ազգային ժողովին ու մնացած կառույցներին քաղաքական անցուդարձը։ Սիրելի հայրենակիցներ, ձեր աջակցությամբ մեր տելևիզիոնին հնարավորություն են ավելի ընդլայնվում ու պնդանում։ Մունք միասին ենք ուժեղ։ Սիրելի հայրենակիցներ, սրվայտ ես քանք նախատեսալ շնորհակալություն ուշադրության հետի, պնդկացիք։